Նրա ձայնը հնչել և հնչում է աշխարհի ամենատարբեր բեմերում և համերգային սրահներում։ Հասմիկ Պապյան, սոպրանո, Հայաստանի Հանրապետության ժողովրդական արտիստ։ Ավարտել է Կոմիտասի անվան Երևանի պետական կոնսերվատորիա, նախ որպես ջութակահար, ապա որպես երգիչ։ Ալեքսանդր Սպենդարյանի անվան օպերայի և բալետի ազգային ակադեմիական թատրոնում իր դեբյուտից հետո նա հրավիրվեց Բոննի և Դյուսելդորֆի օպերային թատրոններ, որպես մենակատարներից մեկը։ Շուտով նա դուրս է գալիս միջազգային ասպարես, և այդ ժամանակից ի վեր ելույթներ ունենում բազմաթիվ թատրոններում, այդ թվում աշխարհի ամենահեղինակավոր օպերային բեմերում և համերգային սրահներում, ինչպիսիք են Մետրոպոլիտեն օպերան, Կարնեջի հոլը, Սան Ֆրանցիսկոյի օպերան, Վաշինգտոնի ազգային օպերան, Միլանի Լասկալան և այլն։ Հասմիկ Պապյանն ապրում է Վիեննայում, Ավստրիայում։ Նրա հայտնի դերակատարումներից են Դոննա Աննան, Մաթիլդան, Մագդան, Մարգարիտ և այլն։ 2009 թվականի հունվարից նա իր խաղացանկին ավելացրեց ևս մեկ հիանալի դերակատարում՝ Եղիսաբեթ առաջին թագուհի, Դոնիցետի Ռոբերտո Դևերոյում։ Դեբյուտը կայացավ Դալլասի օպերայում։ Հասմիկ Պապյանը ելույթներ է ունեցել եվրոպական երկրների մեծ մասում՝ Իսրայելում, Լիբանանում, Ճապոնիայում, Լատինական Ամերիկայում և աշխարհի այլ երկրներում և մշակութային քաղաքներում։ 2004 թվականին Հասմիկ Պապյանը արժանանում է Հայաստանի Հանրապետության ժողովրդական արտիստի կոչման։ 2005 թվականին ամենայն հայոց կաթողիկոս Գարեգին II կողմից Էջմիածնում պարգևատրվել է Սուրբ Սահակ, Սուրբ Մեսրոպ շքանշանով, որպես ամբողջ աշխարհում Հայաստանի մշակութային դեսպան։